Ադրբեջանական զինուժը ապրիլի 13-ի գիշերը լույս 14-ին վնասել է Սյունիքի մարզի Խնածախ գյուղի մշակույթի տունը։ Պաշտպանության նախարարությունը հաղորդագրությունից բացի նաև լուսանկարներ է հրապարակել, հայտնել՝ կրակոցները հնչել են ժամը 22:20-ի սահմաններում, տուժածներ չկան։ Հայաստանի ՊՆ-ն Բաքվից պարզաբանում է ակնկալում, Ադրբեջանն էլ իր հերթին պնդում է, թե Խնածախի մշակույթի տան ուղղությամբ կրակ չի բացել։ Մոսկվան կրկին զգուշացնում է Հայաստանին՝ ԵՄ-ն ու ԵԱՏՄ-ն անհնար է համատեղել։ Երևանը վաղ թե ուշ պետք է ընտրություն կատարի դրանց միջև, ապրիլի 14-ին ասել է Ռուսաստանի փոխարտգործնախարար Միխայիլ Գալուզինը։ Այս երկու միությունները տարբեր մաքսային կարգավորումներ ունեն, դրանք ըստ էության տարբեր տնտեսական կառույցներ են, ուստի հայ գործընկերները թերևս պետք է ինչ-որ փուլում կողմնորոշվեն, որ ուղղությամբ են գնում՝ Եվրամիության ինտեգրվելու, թե շարունակում են մնալ եվրասիական ինտեգրման շրջանակներում, որը ակնհայտ առավելություններ է տալիս Հայաստանի բնակչությանը, ասել է Գալուզինը։ Ռուս-վրացական սահմանի Վերին Լարսի անցակետում ապրիլի 14-ի դրությամբ ավելի քան 4000 բեռնատար սպասում է իր հերթին, այս մասին հայտնում են ռուսաստանյան պետական լրատվամիջոցները։ Հաղորդվում է, որ երթևեկությունը սահմանի այս հատվածում արգելվել է եղանակային պայմանների պատճառով։ Վրաստանի այդ մայրուղին Ռուսաստանը, Վրաստանը և Հայաստանը կապող միակ երթուղին է։ Արցախի Մարտունու շրջանի Սարգսաշեն գյուղը ադրբեջանցիները հիմնովի ոչնչացրել են։ Ombudsman of Culture of the Armenian Highlands էջի ներկայացրած արբանյակային լուսանկարների վերլուծությունը փաստում է, որ 2021 և 2024 թվականների տվյալներով կրում էր լայնածավալ ավերվածություններ, իսկ 2025 թվականի արբանյակային պատկերները վկայում են ամբողջական և համակարգված ավերման մասին։ Սարգսաշենը իր տներով, փողոցներով, պատմական շերտերով գրեթե հիմնովին ոչնչացվել է։ Հայ ուսանողուհին այլազգի իր ընկերներին սովորեցրել է Եղիշե Չարենցի «Ես իմ անուշ Հայաստանի» բանաստեղծությունը ու տեսանյութ հրապարակել, որում երիտասարդները անկախ իրենց ազգությունից հայերեն ասմունքում են այն։ 11 այլազգի ընկերներս ասմունքում են հայերեն։ Ես իմ անուշ Հայաստանի, Ալիվահամ, պարգնեմ, սիրում։ Վերհին շաժին ողբանվաղ։ Լացհակումած լարնեմ սիրում։ Արնանման ծաղիկների ու վարտերի։ Բուրևարման։ Ունայրյան աղջիկների։ Հեզաչքուն պարն եմ սիրում։